Ես ուզում եմ այսօր իմ շնորհակալության խոսքը հայտնել։ Ուժը հայրենյաց կուսակցության նախագահ Տիգրան Արզաքանցյանը Facebook-ով տեղեկացրել էր, որ իր տունը երեկ փորձել են թալանել։ Նա շնորհակալություն էր հայտնել ոստիկաններին, որ ահազանգից 3 րոպեում հասել են դեպքի վայր։ Շատ արագ եկան, ճիշտ ասած զարմացած էի, 3 րոպեից հետո եղան դեպքի վայրում։ Քիչ առաջ Արմլուր լրատվականը կապ է հաստատել Տիգրան Արզաքանցյանի հետ մանրամասներ պարզելու համար։ Պարզվեց՝ Արզաքանցյանն այս պահին երկրում չէ։ Ո՞նց է եղել դեպքը, այսինքն տունը մարդ չի եղել ու ինչ որ անձինք փորձել են մուտք գործել։ Էմի գիտես, մի 100% ոչ մի բան չենք հասկանում, ոնց է իրավիճակը եղել։ Ուրեմն պահակը նկատում է, որ առաջի կիսապատվալային հարկը դե լողավազան է էլի, հանգստյան գոտի է։ Դե լույսը վառում է, բայց լույսը չէր վառում։ Հետո գնում է, մոտիկանում է, լույսը անջատվում է։ Հետո ասի՝ տղա ջան, որ տես բաներ կա, մի հատ գնա դռները ստուգա, դուռը տենում է, դուռը բաց է հետևի կողմից, այդ տան հետևից, իմ կաբինետի բալկոնի։ Այդտեղ բաց էր։ Ասի, դե որ բանը, ուրեմն նկատում են, արդեն փախնում են, էլի տենց է դուրս գալու։ Որովհետև ասեցի, դու տես չմտնես, հանկարծ քեզի վնաս չտան, էլի։ Պահակը ձեզ է զանգել միանգամից, այսինքն։ Հա, հետո չէ, ես սիգնալիզացիա բանը ստացա։ Հա, որ Սիգնալիզացիան իմ հեռախոսի վրան ցույց է տալիս։ Ես զանգի, ասեցի, սես սկսվել, դա տրիվոգն էլ տալիս է, հայտնի էլ է տալիս։ Հետո որ տրիվոգը տվել է, բանը միացել է այդ ամեն ինչը։ Վախեցել, փախել են, էլի, այդ տան կողքն էլ էր տես բանել է։ Հենց տան կողքը քրեական գործը բաց է, հələ փակ չի։ Հենց տան պատով են կողմը մտել էին, մտել էին, ոստիկաններն եկել էին, փախել էին։ Բայց զարմացած մնացի, ճիշտն ասած, որ 3 րոպեվա ընթացքում այտենց շուտ եկա։ Ահա, պահակն է զանգել, պարոն Արզաքանցյան, այսինքն պահակը զանգել է ոստիկանություն, եկել են ու գողերը, այսինքն, փախել են, չի հաջողվել գողերին մուտք գործել։ Հիմի չգիտեմ, մուտք գործել են, չեն գործել, դուռը բաց էր արդեն, էլի, ներսի լույսը վառել ակցիաներին, հետո դու տես բանա, չին տեսել ինքը դրանցը։ Հա, պարոն Արզաքանցյան, իսկ ինչ որ բան տարել են, չեն տարել, դեռևս պարզ չի, այսինքն ձեզ համար։ Չգիտենք ոչ մի բան։ Պիտի տիկինս գա մի հատ նայ էլի։ Հասկացա։ Դուք հիմա երկրում չեք, պարոն Արզաքանցյան, այսինքն։ Չէ, չէ։ Երևան ո՞ր վարչական շրջանում է բնակարանը գտնվում, պարոն Արզաքանցյան։ Զեյթուն է այդ ինքն, մոնումենտ դի բանն է էլի։ Անունն ինչա փողոցի, Բաբայան փողոցի վրան է, հաղթանակի այդ հետևն է, այդ առաջի գիզն է, այդ մոնումենտ։